մեր շատ սիրելի պրոֆեսորի պարոն Ցոլա Հակոբյանի նաև իր ընկերների նախաձեռնությամբ տեղեկանում պարզ օրինակ ասեմ, ինքը արդեն դատական գործընթացը սկսել Բրյուսովի ինստիտուտի նկատմամբ կամ նրա տնօրենի, հա, ռեկտորի առաջի հատյանում էլ հաղթելը մարդուն ուղակի հալածել գործից անել զուտ նրա համար, որ լինելով ինտելեկտուալ մարդ, մտավորական մարդ, դասախոս, որ ուսուցանում է աշակերտներին ապրել հայրենիքով, ապրել պետությամբ, ապրել իղձերով ու երազներով, այս ամենը ուսուցանելով նաև ընդվզում է այն չարիքի դիմաց, որ այսօր կա, մարդուն ինչ են անում, հեռացնում է։ Եվ սա այս չարիքի իշխանության արտահայտություններից մեկն է։ Անցյալ օրը մեր պարոն Հակոբյանի և իր ընկերների նախաձեռնությամբ բավականին երկար շարքով և դեռ առաջին փուլով դասախոսական կազմի ենք հանդիպել։ Նայում եմ այդ ցանկը, դոցենտ, պրոֆեսոր, այս ինչ գիտությունների թեկնածու, դոկտոր և այլն, և հերթով մարդիկ ասում են, մեր ժամերն են կրճատում, հեռացնում են, ուղղակիորեն առարկան են փակում, որ այդ մարդուց ազատվեն։ Լավ ասում, այսքան ներուժը զուտ քաղաքական հալածանքների են ենթարկում մարդկանց նրա համար, որ իրենք չեն ուզում իրենք իրենց ստել, խաբել, որ այն ինչ դասավանդում են իրենց ուսանողներին, ցանկանում են նաև կյանքում ճշմարտված տեսնել դրա համար, և կապշեք ուղղակի տեսնել, թե կոչումները տեսնել, և թե այն հալածանքները, որ տվյալ մարդկանց նկատմամբ իրագործվում են։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, շատ ապրեք։ Եվ այո, ուզում էի ասել, դասախոսական կազմերն են, բժիշկներ են, մտավորականներ են, տարբեր խմբեր, տարբեր, բարձր տեխնոլոգիաների մասնագետներ են, և այս իմաստով տեսնում ես, թե երկրում որքան ուղղակիորեն պահանջը կա վերադառնալու ճշմարտությանը, ազատվելու է ստի չարիքի գերակայությունից և իշխանությունից, և վերականգնելու ճշմարտության և բարիքի արքայությունը։ Աստված զորացու ձեզ, պահապարն ամենայինի Քրիստոս, աչ կողովանի լիցի վերամեր, իտվեի գիշերի, ինստի լիտան, իգնալի ճանապար, ինընջել և իարնել, զիմի երբեք սասանեց այդ, և ողորմյակ ու արարածոց, և ինձ, ազմամեղիս, ամեն։